Och schön. Och schön. Magranan Pozov. Amra Kyle Salanumeng. Es mir Asgain Jogova. En dimaci țările. Schenki dimaci. Să lanăm în depi aștarac ce, băiți, aștaraci cohmere. Sirea arnul aigin. Loh canan și arnul. Și ne arnuri pe oții graeng. Acea pneacum. Այն կլոր լուսանոտով շենքը նախկին ինչ էր, չեմ է մոցե ես, հիմա վարձովը երկ է փոխել են զող, էլի սենց խանութներ են կրոցի մեջտեղը, Հասունի նտվի Համբուրգում Ես ճանապարով կենքո են գարադուկը չէ կնաց այս կանում Հայ դա ես կոմ էր մոսողեց Ուստեղից թեքվենք Եթե չեմ սխալվում ջանի բեկյան փողոցնը։ Ստեղ ես շանթի ռեստորանը մի խոսքով սենց համալիրը, հա։ Այնա շանթ գրացով։ Ուստեղից թեքվենք, այս փողոցները ես միշտ շփոթում եմ, Հասրացյանը, թե Շիրակիը, ես այս, ոչ էլ կվարտալը գիտեմ ոնց է կոչվում, 15-նա, 16-նա, մի խոսքով բան չգիտեմ. Իսա նոր զովք ունեն տեսա՞ր։ Չէ, արի գնա փողոցի անունը հարցնենք Արի մարդիկ սաղ ասեցին, ես Շիրազի փողոցնա, ես 15 կվարտալնա, ասեց Հոպար ջան Խաչմերուկից հետո էլ, այն Խաչմերուկ անդեղը, հայք հայերկուսա գրաց, դեպի են կողմ հայերկուսա, հերուստա ալիքը, շենքը, ու ես Խաչմերուկից հետո կլնի, 16 կվարտալը։ Իսկ էտ 15-ն էր, թե 16-ը, որ վերևից ես ՍՍՍՌ էր գրված։ 16-ն ունց որոնչը։ Են հայրևում են այդ շենքերը։ Մեկ էլ մի բան ասեց, չգիտեմ, կստացվի, կանենք։ Ասմա կամուրջը, որ բարձանաս է, տենտեղ կամուրջը էլ, որ աշտարակ գնանք։ Հտեղ ասմա կանգնի շատ լավ տեսարանը, Արարատը, սաղ կվարտալները, որ գնանք տենենք։ Կամուրջի վրա բաբշի կարելի ական։ Ես էլ էտ ասեցի, ասմա անդե մի քիչ աչք հաշի, այն այ ես նոր են սարքե հյուրանոցը, ինչ որ ինչ ա գրած, ես չեմ կարող ամեն կարող ամեն կարթան։ Ես էլ չհասցնեմ։ Լավ, մերում կարթան։ Իմ աստեղ ուշադիր գնանք, որտեղ աշտարակ ինչ-որ առաջվանման ուղիղ չի, պտտվենք։ Հա, ես նոր տրասան եք, հա իմա գրում։ Հա, նոր տրասայով։ Սպատոնը կինց համար եմ բաց է, որ ես կոմ էլ մեկ-մեկ։ Շրջես։ Նայ են զոնցիկից տել են դերել։ Հա։ Թաղամասի հիշում ես։ Այս սրանք են էլ։ Ես ասեր, որ վերևից էրևում այս շենքերն են։ Սրանք։ Հա։
Ռեն էր, որն էր, դա կիսատ մնաց այդ տարի վրա այդ սայքին։ Այս ենց հիմա կպտտվենք անայջում, ու կբարձանանք այդ կամուրջի վրա։ Բայս թաղամասը ոնց է կոչում։ Աստված գիտի։ Մարդ ուրիշին չի լսել, սեփական խելք պիտի ունենա։ Մղեց մեզ հանցագործության Անահիտ, կամուրջի մոտ կանգնեցինք, Արագացը հայեր, Արագացը ես ուրելի շատ կտենանք։ Արալերը, հաստ։ Արալերը։ Ձորանը խոշիվ է։ Արարատը ես տեսա, բայց վատ է երևանցում։ Շենքերի հետ է։ Հա, ես ենք ՍՍՌ-ի դպրոցն է, շենքերն են, ու իրանց հետևից է, էն Արարատը հետևից է Երևան։ Բայց գամ լավ, բայց եղանակը դեռ չէր։ Շփոթ է։ Ես էլ այդ հայվեյ կոչեցալն եմ, ինքը այս դեղինը, որ դուս եկա, այդտեղից դուս եկան։ Բոլ այս այսքան Երևան Արարատը, այն արմատուրեքն էլ որ կա, այն այդ ինստում է այդ ռտարնը, որ չսարկեցին։ Այն էլ մեկ, մեր մեկենա, ավարիոն միներում այսված։ Ես էլ մեր Անահիտը, Եանումա տեսարաններով։ Այս ենց պտտվեցինք, ընդեղով, ու հետանք ստեղ դուրս եկա։ Գնացինք աշտարակ, ես ինչ է զվարդնոց ոստեղ գրել են որ դեղա։ Բայց ոստեղը պետք է հիշում, լավ դեղանակ որելնի, կարելի է կանգնել։ Լավ մեծ Արարատը։ Ես Վահագնի թաղամասնա, արևը հաջողջի հա։ Ահագին ծառերը որ աճել են, արդեն շատ դուրեկա։ Երևանը պրծավ, ես ամուտքը էտ Վահագնի թաղամաս։ Հիմա մի հատ ուզում եմ ես շենքի մոտ հլտենանք, խոսանք մի հատ թողեն, ներսը մտնենք, մի քիչ մանրամասը նկարենք։ Հետաքրքիր կլինի, չէ, ես ինչ է։ Ես հիշում ես, հա, ամառը ամբողջ։ Գործն անում, հա։ Հա, հայ, բան, դուրսն են էլի, տես, սալիկավորում, թե ոնց։ Սալիկապատում։ Պատում։ Հեսա միացտը կանգնենք, գնանք բանակցությունների։ Այս ենց սուպեր լուրջ Փարիզ բան, արեք։ Երևը բան։ Հա, հետեսեք ինչեր ա, որևը։ Սպարտակ, Ես գինավասկային կսարսում։ Ուղլը համարը չի կրգնում, նայի անընդհատ կողքում։ Չէ, հենա, անդե արդեն էտ գլիխն էտ ուստեղ։ Այս ես լավ չեմ տեղում, էտ ենց ուստանվի թե ուրիշկոն։ Նավ, մի խոսքով, մոտահարապես 4 մետերը մեկ կրկնվում է։ Ա, հես է, ես մի հատ ես գլուխն է, ես տղեկի։ Նախկին տղեքը, ու մեկ էլ այստեղ տղեքը կրկնվում են։
se. Դա լուրջը վիճակը։ Որ համաձայն էլ լավ կլինի, բայց այն ինչ է, շենքն էլ ինչ, որ նայի անտառների մեջ է։ Ենտեղ էլ էլի նորից մի մասը կառուցվում է, նայի։ Հա, ինչ որ ռեմոնտային գործերը։ Ավելացվում է։ Մտնանք։ Բայց բարդերը հրաշ։ Հա։ Լավն է։ Բարդերը։ Կելա, գիտես գալ։ Ուտելա գալի։ Հա։ Մտնում ես։ Գործից հասկանում է։ Մուտքի դռներն է։ Հա, ստեղ երեք ահազան աշխատած, հա։ Մտնենք հարցնենք։ Չէ, Կանտերը Երևանում չի, ուրիշ ոչ մի մարդ իրավունություն կա։ Մենք մտանք ներսը, ասեցինք արագ մտնեք մանգակ, բայց չնկարեք։ Շատրվաններ, Նեպտունով, բանով, սենց հայեր։ Շատրվանները ցավը այն կողմն են, այն տեսում են։ Այն տեսում են։ Կապատեն այս կողմից ցույց կտանք։ Նրանք մտած հռոմեական ոչով։ Այստեղ հյուրանոց է, Երևան Թբիլիսի ճոճվում է։ Այստեղ մի հատ էլ Հայաստան է գրած, ասեքի բաժարնի։ Ես էլ ես կողմ անգավ հիմա, են ոչոր նայեք, ոչոր բանշոյ ծատարը էլ նյանայիք։ Ընդեղ ասեց ինչ-որ էլեմենտներ հնացել են, ճակել են և այլն, վերանորոգման աշխատանքներ են կատարում ժողովուրդը։ Մխաշկով սենց հայեր։ Ա, այս աստեղ կապել է, այս ամոտիկից նայենք, վրոնզատ է, ինչ-որ կապրոն է։ Ա, վրոնս արեստական ինչ-որ նյութ է, լիծոյ է առած, դեմնեք ներկը թապել է վրայից։ Դե գնացինք, լավ, ես էլ տեսանք մի քիչ։ Արձանները ինչից են։ Էլի այդ նույն արհեստական նյութն է։ Կարծում եմ որակով նյութ է։ Հա, դից լավ փայլ ունի, ոնց որ ոսկրակար, ոսկրակար։ Հա։ Դե գնացինք։ Ինքը ստեղ որ նոր եկել էր, առաջերդին մի հատ Եվրոշինանյութ խանութ բացեց։ Գիտես որտեղ, երրորդ մասում առաջի խանութը, հետո Բանգլադեշում բացեց ռադիոտեխնիկայի տեղը մասիվում։ Սենց, Ռիգայից է եկել։ Ես է, գրանիտով են սալապատում, ես է, սախտի սալապատում ես տարածքը։ Իս շատրվաներ էին կողմեին։ Ես կո սենց։ Եգնացին։ Լավն էին շատ վարդերը։ Հա։ Վարդերը իսկական էին։ Բուրնուկն էլ էլ իսկական, վրեն ցանած չէր էդ հոտը։ Դու խիչ կրդ։ Հա, դե շատերը էդ ծաղիկների գրպակներում էդ հոտը տենց պչում են էլի։ Չէ լուրջ։ Բայ իրվկի։ Որոշ ժամանակ հետո անցնում է։ Գնացինք հայր։ Հիմա մի հատ էլ գործս Պրոշանի կոնյակի գործարանում մի հատ ընդ գնանք։ Ես է Պրոշանի գործարանը, արևը նոջուղ աշատ։ Ես է մի հատ ռազվարոտ տանք, ընդեղից ու մոտենանք։